Գյումրու նոր երթուղայինների շարքը համալրվեց եւս 8-ով, դրանք կսպասարկեն 18 եւ 14 համարի երթուղիները։ Գյումրու ավագանու նախորդ տարվա նիստերից մեկի ժամանակ քննարկման արդյունքում որոշվել էր Հայաստանի Հանրապետության կառավարության հաստատմանը ներկայացնել 30 միկրոավտոբուսի ձեռքբերման սուբվենցիոն հայտ։ Քաղաքի 3 երթուղիներ սպասարկող New City Trans SP-ն հրաժարվել էր 14 և 18 համարների երթուղայինները սպասարկելուց, պատճառաբանելով, որ եկամտապեր ու ձեռնտու չէ։ Գյումրու համայնքապետի որոշմամբ հրատապության կարգով սուբվենցիոն ծրագրի շրջանակներում ձեռք են բերվել տրանսպորտային միջոցներ։ Գյումրի ավտոբուս ՓԲ-ն այսօրվանից երթուղի է մտնում եւս 8 նոր ռուսական գազել մակնիշի միկրոավտոբուսներով։ Քաշվային կինը եղել է մոտավորապես 18,079,000, 14,900,000-ով շահող կազմակերպությունը շահել է, հիմա ես 8 հատով 2 երթուղին կփակենք, այս 8-ը ձեռք ենք բերել, պայմանագիրը կա, հիմա մնում է սուբվենցիոն հետ կաված այդ գումարները հաստատվի եւ մենք կարողանանք այդ փոխանցումները կատարենք։ Հայաստանի Հանրապետության կառավարության հետ համատեղ սուբվենցիոն ծրագրի շրջանակներում 2024 թվականին նախատեսվում է ձեռք բերել ընդհանուր առմամբ 30 միկրոավտոբուս քաղաքի երթուղային ցանցի լիարժեք թարմացման համար։ Նշենք, որ Դաշին քանուն կայուն եւ կանաչ կառավարման ծրագրի շրջանակներում Գյումրին կունենա նաեւ 5 էլեկտրական ավտոբուսներ։ 5 էլեկտրոավտոբուսները կանաչ կայուն կառավարման ծրագրի շրջանակներում է բերվելու եւ հիմա 22 համարի հետ կապված երթուղիների կրկին ինչ-որ կառուցվածքային փոփոխություն տեսնենք, մոտավորապես այս 8-ից բացի երևի թե մոտավորապես մի 15 գազելով եք կարողանանք մենք այդ 5 հատն է հետը ամբողջությամբ երթուղին փակենք։ Նոր երթուղայինները 16 նստատեղերով եւ 7-ից 8 մարդու կանգնած տեղափոխելու հնարավորություն ունեն։ Գյումրու համայնքի ղեկավար Վարդգես Սամսոնյանը նշում է, սպասվում է նաեւ երթուղայինների ժամային գրաֆիկի փոփոխություն։ Հականաբար, հա, ըստ եղանակային պայմանների ամբրանը բնակչությունը ավելի ուշ է, չգիտես, տուն կնում եւ այլն, կարողանանք երկարացնենք այս ժամկետներին։ Ըստ պահանջարկի, ըստ առաջարկության մեր ավտոբուս ՓԲ-ին հանձնարարվել է, պետք է կարողանանք այնպես կազմակերպել, որ մեր քաղաքի բնակչությանը հարմարավետությունը ապահովենք։ Քաղաքում նկատելի է նաև տարբեր երթուղիներ սպասարկող տրանսպորտային միջոցների միայն կանգառներում կանգնելու հետ կապված փոփոխությունը։ Գյումրի ավտոբուս ՓԲ-ի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարը նշում է, որ սրան զուգահեռ նոր կանգառների ավելացման կարիք կա։ Անմիջական մեր հսկողության տակ է, որ կանգառներից դուրս ոչ ուղևոր վերցնեն, ոչ կանգնեն ուղևորի իջացնեն, նաև այդ օրենքի պահանջ է, նաև խնդիր չունենանք օրենքի բարեկային ծառայությունը հետ։ Կանգառների թիվը ավելացել է ու դեռ ավելանալու է, որովհետև կա նման խնդիր, անհրաժեշտությունը պետք է բխի համապատասխան տեղերից, այսինքն հնարավորություն կա նման տեղերում կանգառներ տեղադրել, թե ոչ։ Հիշեցնենք, որ Գյումրու համայնքապետարանը 2021 թվականի սուբվենցիոն ծրագրի շրջանակներում ձեռք էր բերել 63 նոր միկրոավտոբուս։ Քաղաքի 8 երթուղիները թարմացված սպասարկելու համար սուբվենցիոն ծրագրի հայտը ներկայացվել է Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Համայնքապետարանը լիահույս է, առաջիկայում 22 համարի երթուղին ևս կապահովի նոր տրանսպորտային միջոցներով։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, Հայկ Կապրելյան, այսօր։